շատ վար գունես։ Անհարմար հարցեր ես տալիս։ Այո, ես եմ մարդ։ Ես էլ ունեմ, այո։ Ընդ որում այսօր բոլորը, ովքեր ունեմ վակ, պետք է շնորհավորեմ բանկերներին, որովհետև այսօր բանկերների օրն է։ Եվ այսօր մեզ հյուր է եկել Արշին բանկի վարչության նախագահ Արտակ Անանյանը։ Բարի երեկո ձեզ, բարի գալուստ, ձեզ այստեղ ողջունեցին հենց նոր բարկի տակ էլի ճռացող լիքը տաղանդավոր տղաններ եւ աղջիկ։ Մենք բայց ոնց որ մի մասի ծերևում է կես ավանդատու են մենակ վարկանից։ Կան կես, կան ուշացրածներ, հիմնականում ուշացրածներ, ավանդատու դեռ կան սեփցուցակ մնացածներ։ Ավանդատու դեռ չկան, ցավոք։ Հիմնականում սեփ հակասներն են սեփցուցակ։ Պարոն Անյան, շնորհավորում եմ ձեր բանկերետոնի օրվա կապակցությամբ, ոնց որ նշում այդ օրը բանկերները, ինչ որ հատուկ ավանդույթներ կան, ինչ որ տենց որը սեփը բացում են, ասես փողը ծածկում են։ Կամ մտնում են բանկի բունկեր, ընդեղ են այդ նույն խրախճանքը անում, չէ՞։ Իհարկե ոչ, եթե ավելի լուրջ, բանկերի տոնը մեր մոտ սկսվեց նշել, երբ որ 93 թվականի նոյեմբերի 22-ին հայկական դրամը մտավ շրջանառության մեջ, եւ դրամի տոնն է եւ կոչվում է բանկերի տոն, ինչ որ թեթեւ միջոցառումներ անում ենք։ Իսկ երբ որ նոր սկսում ես աշխատել օրինակ բանկում, կա տենց հոգեբանական ինչ որ բան, տեսություն, որ զարգացվելա կոնկրետ բանկերների համար, որովհետեւ դու սկզբից բնականաբար ստանում ես երևի տենց 4-0-անոց աշխատաբարձ մոտավորապես, բայց շփվում ես, ասենք, տենց մի 9-0-անոց գումարների հետ ամբողջ օրը, էլի, ու ասենք այդքան փողերը շփվելուց հետո որ ես դնում ես դասավորում ես, ես գնում ես կոնը վերցում ես գնում ես տուն։ Այդտենց մի հատ հոգեբանական վիճակ կա, որ բանկերները հավտարում են։ Դե, չէ, այդքան տենց 4-0-անոց աշխատաբարձ ստացողը 9-0-անոց թվերի հետ չի շփվում հաստատ սկզբնական շրջանում։ Մինչև մի 0 ավելանում։ Ինքը կարա շփվի 9-0-անոց թվերի, երբ որ նայում ա հաշվետվություններ, հաշվեկշիռներ հաճախորդների, ինչ վերաբերվում է այն աշխատողներին, որոնք աշխատում են դրամարկում կամ հենց կոչվում են ֆրոնտ օֆիս հաճախորդների հետ են շփում, էլի 9 թվանոց 0-ների հետ նրանք էլ գործ չունեն, շատ էլի համես թվեր են, դա կարա լինի մաքսիմում 5-6 0-անոց թիվ։ Ահա։ Իսկ այդպես հոգեբանական խնդիրները չելենջների մեջ չեն ընկնում, հա։ Իսկ այդ սեյֆում, այսինքն վայրում, որտեղ պահում են գումարները, ընդ էնք դրամապահություն, դրամապահություն, փոշիներ մաքրում են, հավաքարներ գնում են, այն որ այս 15 միլիոնի վրա է փոշի արստի։ Չէ, ոսկե։ Չէ, որտեղ է 15 միլիոնը տարիներով չի մնում, ինքը անընդհատ շրջանառության մեջ է անվում, նորը գալիս է կենտրոնական բանկից, ինքը ասաց է ենք վերցնում, որ կանխիկ դրամով ապահովենք հաճախորդներին։ Դե միայն թղթադրամի դեպքում։ Ոսկին, եթե դուք ինդիկատի ունեք ձուլակտորները, նրանք էլ երկար չեն մնում, նրանք էլ շատ արագ վաճառվում են, նորը տեղը համալրվում է, չէ, փոշու խնդիր չկա, հաստատ հերմետիկ տեղա փակ փոշի չկա։ Մարդ գիտենք, որ այնպես լավ մաքրում է։ Կոդը եթե, հա, չէ, կարա ինքը այդ դրամապահոցի նախա դրամապահոցի մասը կանչենք մաքրի, բայց ներսը չէ։ Իսկ դուք վարկ ունեք։ Իհարկե։ Լավ պայմանները։ Չէ, պայմանները որ բանկում։ Մեր բանկում իհարկե ունեմ, հիպոթեքային վարկ ունեմ ու ես նաև ուզում եմ նշեմ, մեր մոտ ժողովրդի մոտ էլի թուր կարծիք կա, որ վարկը ինքը վատ բան է։ Վարկը, եթե դու խելամիտ ես օգտագործում ու կա հաշվարկ քո եկամուտների եւ վարկի սպասարկման տոկոսների եւ մայր գումարի, վարկը այն լավ գործիքն է, որով դու կարող ես ունենալ բնակարան, մեքենա, ամեն ինչ։ Եթե մենք նայենք աշխարհի օրինակը, նույն մեր համար շատ զարգացած երկրների Միացյալ Նահանգներ, այնտեղ արդեն մարդիկ ուսանող ժամանակվանից ունեն վարկեր, որովհետև իրենք ապրում են վարկով ու այդ դրանով են հասնում դրան։ Դրա համար վարկը իհարկե ունեմ հիպոթեքային վարկ, որով գնել եմ բնակարան, ապրում եմ այդտեղ եւ մարում եմ իմ վարկը համաձայն։ Քանի տարի մնաց։ 10 տարեկան է եղել, երևի 6 տարի կա։ 6 տարի դեռ կա։ Ձեր հոբիներից այստեղ նշված է, որ դուք սիրում եք թենիս, շախմատ, ձկնորսություն, որսորդություն։ Այո։ 4-ն էլ։ Որն է ամենաշատը ձեզ։ Այսինքն դա կախված է ինչքան ժամանակ ունեք ազատ, թե ընդհանրապես։ Չէ, կախված է պահից, ասենք, նայած ինչ միջավայրում եմ, ում հետ եմ, օրինակ տղաներիս հետ
մանավան փոքր հետ շատ սիրում ենք թենիս խաղալ, շախմատ խաղալ, զբաղվում եմ ընկերներիս հետ էլ շախմատ խաղալ։ Ունեմ ընկերներ, որոնց հետ տարվա մեջ գոնե մի 3-4 անգամ փորձում եմ ձկնորսությամբ զբաղվել, իսկ որսորդությունն էլ տարին մի անգամ թեթև որսի սիրահարեմ, թրջուն, նապաստակ, այն թույլատրվելի սեզոնին էլ այդ ժամանակ։ Իսկ հիմա թույլատրում են ընդհանրապես, թե արդեն արգելել։ Շախմատով են թող մենակ։ Շախմատով խմես նապաստակներին, գնաս բռնես, վիրավորվեմ, կանգնեմ, գնաս բռնես, որ ցենց չմնաս էլ չտաս։ Ես որ բոլոր հոբիները միտեղ լինի։ Դու նապաստակին բասող ես, ձուկ բռնի բերի, բան որ ես ամեն ինչը լինի։ Բայց չխտան լինի։ Հա։ Շատ շնորհակալ ենք, որ եկաք մեզ հյուր, բայց մենք հավեսբան ենք ուզում ձեզ հետ անցկացնել։ Շատ հավեսբան իրականում, որը կոչվում է Չարաչճի վարչության նախագահը։ Պարոն Անանյան, մենք հիմա ասենք ինչ ենք ձեզանից ակնկալում։ Ուրեմն դուք կզանգարեք Արջին բանկի թեժգից, չեք ներկայանա ով եք, կներկայանա ուղակի հաճախորդ, ով ուզում է ճշտել ինչ տեսակի վարկեր կարող է տրամադրել իրեն բանկը, բայց ընթացքում անպայման պետք է օգտագործեք այն բառերը, որ կհայտնվեն այս էկրանին։ Գնացինք, Արամը ձեզ կօգնի, ես վայելեմ։ Ես զանգահարեմ, բարձախոսը կմիացնեմ։ Ես ինձ արդեն արա։ Դուք զանգահարել եք Արջին բանկի կոմունիկացիոն կենտրոն։ Հայերեն լեզվի համար սեղմեք մեկ։ Հայերեն եք ուզում։ Հեռախոսակցի միջոցով արագ դրամական փոխանցման համակարգերով փոխանցման ստացման համար սեղմեք մեկ։ Այլ հարցերի դեպքում սեղմեք երկու։ Այո, բարև ձեզ։ Ես ցանկանում եմ դառնալ Արջին բանկի հաճախորդ եւ ցանկանում եի իմանալ ինչ վարկատեսակներ կառաջարկեք ֆիզիկական անձանց համար։ Նախընտրելի է դրամային վարկերը։ Շատ բարի հաճելի հաճախորդ։ Իսկ մասերն էլ ասանարը կդրամատրեններ վարկային մասնակից դիցորը մեկին։ Միջև վարկային մասնագետին փոխանցելը միգուցե դուք կարողանայիք ինձ օգնեիք, ես ասենք ունեմ 8000 հատկով մի հատ հավ, սա կարող եմ գրավ դնել ձեր մոտ։ Ես հասկանում եմ ձեզ, բայց քանի որ ամբողջական ինֆորմացիան լինի, դիտեք լավ դրի, որ վարկային մասնագետը հաց հարցերի պատասխանի։ Մենք եթե ամբողջական բանը փոխանցեն դրանց մեկին, ես կզանգարեմ ամբողջական ինֆորմացիա դրամատրելը, ես հրապարակում կարող եմ ցանկացած։ Իհարկե, բայց խնդրում եմ արագ, որովհետև մի քիչ ժամանակի խնդիր ունեմ, Պոպոկի Մուրաբայա դրած վրեն փակում ենք էլի, որ կարանանք այդ հարցերը կարգավորենք։ Քանի րոպե վարձակում ձեզ կզանգարեն անպայման։ Բայց բոլոր բանկերը մերժել են ինձ, բայց ծեր ցուցակում էլ չկամ, հիմա էլ ձեր վարկային մասնագետը չհասկանա ինչի մասին այն խնդրանքը ու մերժի։ Չէ, իհարկե դեպի նորմի պատասխանը դրամատ։ Շատ եմ խնդրում էլի, ինչ չմերժի։ Դեք մերժման մասով հստակ։ Լավ էլի, աղաչում եմ էլի, այդ օգնեք էլի ինձ։ Այդ դեպք զանգանեք, հարցերին կպատասխանեմ։ Ձեր բանկի նախագահ Արտակ Անանյանը մեր ընկերն է, էլի ես իրան էլ կարող եմ միջնորդել, դրա համար խնդրում եմ մի քիչ արագ ինձ օգնեք։ Բան հայտնել եք, քիչ հասկան կարենք։ Շատ լավ, դե սպասում եմ, շնորհակալություն։ Արգելիա ջան։ Շնորհակալություն, որ եկաք, ցանկանում ենք բոլորիս, որպեսզի մարդկանց գումարները շատանան, բանկի տոկոսները իջնեն։ Ոտենց ես ծմա բոլորը կենեն երջանիք եմ ուրախ։ Շատ շնորհակալություն։ Սա ձեզ մեր կողմից։ Շնորհակալություն։ Լավ երեկո, ասկասներ համար։